Կովազի եւ համագործակցության համար զանգահարել հետեւյալ հեռախոսահամարով 077 787 222. Հայաստանի 915 համայնքները միմյանցից բավականին տարբերվում են իրենց վարչական տարածքների չափերով, բնակչության թվով, բյուջեների եկամտային կարողություններով, ծախսային կարիքներով եւ այլ ցուցանիշներով, սակայն ՀՀ բոլոր համայնքների անկախ դրանց առանձնահատկությունների ստիմերի լիազորությունները, դրանց իրավական, տնտեսական, ֆինանսական հիմքերն ու երաշխիքները սահմանվում են նույն տեղական ինքնակառավարման մասին ՀՀ օրենքով։ Նշված 915 համայնքների դիմերը ծառայություններ չեն մատուցում իրենց համայնքների բնակիչներին։ Ծառայությունների մատուցման արդյունավետությունը մեծապես կախված է դիմերի կողմից վարվող բյուջետային ծախսային քաղաքականությունից։ Դիմերը շատ դեպքերում ուշադրություն չեն դարձնում օրենսդրական այն պահանջի վրա, ըստ որին նրանք առաջնահերթ պետք է իրականացնեն իրենց պարտադիր և պետության կողմից պատվիրակված լիազորությունները, որից հետո միայն կամավոր լիազորությունները։ Արդյունքում դիմերը հաճախ խախտում են օրենքի պահանջները, ֆինանսավորելով կամավոր լիազորությունները պարտադիր լիազորությունների փոխարեն։ Հաստ օրաթերթն ուսումնասիրել է ՀՀ 5 ամենախոշոր քաղաքների 2018 թվականի բյուջեի կատարողականները։ Ըստ այդմ ունենք հետևյալ պատկերը. Երևան 82.5%, Գյումրի 92%, Վանաձոր 100%, Աբովյան 104.7%, իսկ Արմավիրի առումով ուղղակի ոչ մի կերպ հնարավոր չեղավ ճշտել որևէ թվային տվյալ։ Ըստ էության ստացվում է այնպես, որ ՀՀ խոշոր քաղաքներից բյուջեի կատարման մասով առաջատարը Աբովյանն է։ Ի դեպ, եթե զուգահեռ տանենք մեծությամբ 6-րդ քաղաքի Հրազդանի հետ, որպես նույն մարզի քաղաքներ, ապա Կոտայքի մարզկենտրոնն իր 2018 թվականի բյուջեն կատարել է 77.3%-ով։ Օրերս Մոսկվայում տեղի է ունեցել ԱՊՀ երկրների արտաքին գործերի նախարարների խորհրդի հերթական նիստը, որը կազմակերպել էր ՌԴԱԳ նախարար Սերգեյ Լավրովը։ Ուշագրավ է, որ ՀՀ-ն այդ միջոցառմանը ներկայացել էր ԱԳ փոխնախարար Շավարժ Քոչարյանի մակարդակով, քանի որ ԱԳ նախարար Զոհրա Բնացականյանը գտնվում է Ռուանդայում, մասնակցելով Ռուանդայի ցեղասպանության 25-րդ տարելիցին նվիրված պաշտոնական միջոցառումներին։ Փաստարտի տեղեկություններով այս հանգամանքը Մոսկվայում շատ ծանր են ընդունել, որովհետև ընդունված չէ, որ Լավրովի հրավիրված միջոցառումն անցկացվի նախարարների տեղակալների մակարդակով։ Իսկ այդ դեպքը ռուսական կողմից դիտարկվել է որպես պատասխան ժեստ այն հանգամանքին, որ շաբաթներ առաջ Մնացականյանը մեկնել էր Մոսկվա, իսկ Լավրովը նրան չէր ընդունել։ Ասում են, թե Լավրովն այս փաստի հետ կապված բավական վրդովված է եղել։ Շաբաթ օրը տեղի ունեցավ ԵԿՄ արտահերթ համագումարը, ընտրվեց ԵԿՄ նախագահ և նոր վարչություն։ ԵԿՄ նախագահ ընտրվեց ԱԺ պատգամավոր Սասուն Միքայելյանը, ով ի դեպ որոշ ժամանակ առաջ կտրականապես հերքում էր իր թեկնածության մասին տեղեկությունները։ Հաստերթի տեղեկություններով համագումարի մասնակիցների հրավերներն արված են եղել ընտրողական սկզբունքով, միայն վարչապետ Փաշինյանի հետ համաձայնեցնելուց հետո։ Այն ազատամարտիկները, ովքեր ասոցացվում էին նախորդ ռեժիմի հետ, մեծամասամբ չէին էլ հրավիրվել։ Փաստացի այդ կերպ անտեսվել են այդ մարդկանց պետության առաջ մատուցած ավանդն ու ծառայությունները, ելնելով բացառապես կուսակցությունից կամ քաղաքական հայացքներից։ Ըստ որոշ ԵԿՄ-ականների, Միքայելյանն ու իր թիմակիցները ևս նախկինի պես փորձում են ԵԿՄ-ն ամեն ձևով հարմարացնել իշխանությունների ստանդարտներին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մեկ անգամ չէ, որ առնդարձել է ծիգերի թեմային, նշելով, որ դրանք ավելնոր կառույցներ են և որ երկիրը չի կարող շարժվել ծիգիզմի, բոակիզմի և հիմնադրամիզմի տրամաբանությամբ։ Ավելին, վարչապետը նշել էր, թե վայ այն պաշտոնյաներին, ով իմ հանձնարարականներն այս կոնտեքստում չեն կատարել։ Սակայն փաստարտի տեղեկություններով որոշ նախարարություններ շարունակում են չկատարել հանձնարարությունը։ Մասնավորապես տրանսպորտի կապի և ՏՏ նախարար Հակոբ Արշակյանը պահում է ԵԻՖ-ը, ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամը։ Մենք առաջիկայում կփորձենք լրագրողական հետաքննություն անցկացնել, հասկանալու թե ինչու է պահպանվում այս կառույցը և ինչու չի կատարվում Փաշինյանի հանձնարարականը։ Կովազի և համագործակցության համար զանգահարել հետևյալ հեռախոսահամարով 077 787 222։ Մշակույթի նախարարի պարտականությունները կատարող Նազելի Ղարիբյանը ներկայացրել է 2018 թվականի տարեկան հայտարարագիրը։ Հանձնաժողովի պաշտոնական կայքում հրապարակված փաստաթղթից տեղեկանում ենք, որ Ղարիբյանը չի հայտարարագրել տվյալներ անշարժ և շարժական գույքի վերաբերյալ։ Հայտարարագրի համաձայն նա անշարժ և շարժական գույք չունի։ Ղարիբյանը հայտարարագրել է տվյալներ միայն դրամական միջոցների և եկամուտների մասին։ 2018 թվականի հարկային տարվա սկզբում նրա դրամական միջոցը կազմել է 400 եվրո, հարկային տարվա վերջում 15 եվրո։ 2018 թվականի
հարկային տարում ՀՀ դրամով ստացված եկամտի հանրագումարը կազմել է 4,965,282 ՀՀ դրամ։ Նշված գումարը գոյացել է 3 աշխատավարձերից, համապատասխանաբար կազմելով 2,994,109, 1,406,882, 564,291 ՀՀ դրամ։ Բացի նշվածներից Նազիմ Նիղարիբյանը քաղաքացիական իրավական այլ պայմանագրերից 1000 եվրո եկամուտ է ստացել։ Նկատենք, որ ի տարբերություն 2018 թվականի տարեկան հայտարարագրի 2018 թվականի պաշտոնը ստանձնելու հայտարարագրում Նազիմ Նիղարիբյանը նշել էր նաև բնակարանի ու այգետնակի առկայության մասին։ Պանդորայի արկղը բացելը շատ պատ հետևանքների կարող է բերել։ Այն կարող է պառակտել Հայաստանի հանրությանը եւ ի վերջո բումերանգի էֆեկտով հարվածել հենց գործող իշխանություններին։ Փաստի հետ զրույցում նման տեսակետ հայտնեց Պոլիտեկոնոմիա քաղաքական, տնտեսական եւ իրավական հետազոտությունների ինստիտուտի տնօրեն Անդրանիկ Թևանյանը, նշելով, որ այս մասին ժամանակին զգուշացրել էին նոր իշխանությունների։ Բայց քանի որ բովանդակային առումով դատարկությունը եւ ապագային միտված ծրագրերն ու տեսլականները բացակայում են, ուստի ինչ որտեղ նաեւ բնական է, որ այս իշխանությունը պետք է նայեր ոչ թե առաջ, այլ վերադառնար հետ, այն էլ ընտրովի եւ շատ սուբյեկտիվ տարբերակով։ Այնիշ տեղի է ունենում հիմա, վկայում է, որ չկա ծրագիր եւ բովանդակություն։ Կա ընդհանրապես անցյալի միջոցով քաղաքական օրակարգը լեզնելու ցանկություն եւ նպատակ։ Բացի այդ, կա նաեւ անձնական վրեժխնդրություն, կա նաեւ անձնական մեկնաբանություններ պատմաքաղաքական այս կամ այն իրադարձությանը եւ կա զանգով արդարադատություն։ Այդ մոտեցումն արդեն իսկ պառակտել է մեր հասարակությունը, նրան բաժանելով սևի սպիտակի, հեղափոխականի, հակահեղափոխականի։ Նշած մեր զրուցակիցը, հավելելով, որ այդ բաժանումը հնարավորություն չի տալու զարգացում ապահովել տարբեր ոլորտներում։ Նիկոլ Փաշինյանի թիմը փորձում է անարդյունավետ կառավարման բացը լրացնել քարոզչությամբ ու ռեպրեսիվ մեթոդներով։ Նման ճանապարհն անարդյունավետ չէ ու ժամանակի ընթացքում հեղափոխության թիմից օտարանալու են հասարակության ոչ միայն գիտակից շերտերը, այլ նաև այսպես կոչված բողոքական ստվարզանգվածը կամ յումպենը։ Դրանից հետո վստահության ճգնաժամը հանգեցնելու է համակարգային վակուումի կանխատեսելի հետևանքներով։ Հերոսությունն առողջության նման է ու ամենօրյա խնամքի կարիք ունի։ Կիրակի օրը ԵԿՄ համագումարի պատվիրակներին արդարացիորեն հորդորում էր Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետը նկատի ուներ, որ ոչ մեկին հերոսությունը չի փրկում պատասխանատվությունից։ Նույն արտահայտությունը որոշակի փոխակերպումներով վերաբերվում է հեղափոխական իշխանությանը։ Հեղափոխությունը չի կարող ծածկել անարդյունավետ կառավարման բացերը, ոչ էլ հասարակության օբյեկտիվ դժգոհությունից ապահովագրվելու ալիբի կարող է հանդիսանալ։ Ժամանակի ընթացքում էйֆորիան նահանջում է ու հասարակությունը սկսում է ավելի սթափ գնահատել իրողությունները։ 1991-ի նախագահական ընտրություններում Լևոն Տեր-Պետրոսյանը ստացել էր մոտ 83% քվե, իսկ ընդամենը 5 տարի անց նախագահի պաշտոնը կարճ ժամանակով պահպանեց վիճահարույց ընտրությունների արդյունքում։ Բայց չէ լինի, որ Նիկոլ Փաշինյանը հիշեր պատմական այս նախադեպի մասին։ Մենք գիտենք, որ ադամանդը վաղնջական ժամանակներից հանդիսանում է աշխարհի ամենաթանկարժեք քարերից մեկը, եւ անգամ ավանդապատումներից պատմությունից բոլորը գիտեն, որ հին հարուստները, սուլթանները եւ թագավորները դրանցից ունեցել են սնդուկներով։ Իրականում այդպես չէ։ Բանն այն է, որ ինչքան էլ զարմանալի է, ադամանդն առաջին անգամ մարդիկ տեսել են միայն 15-րդ դարում։ Իհարկե, մինչ այդ էլ մարդիկ տեսել են այն, բայց դա եղել է ալմաստ, այլ ոչ թե ադամանդ։ Ալմաստը ածխազնի ալոտրոպ բնական տարաձևություններից է։ Բնական ալմաստներն ամենակարծր միներալներն են եւ ունեն անփայլ ապակու գնդիկների տեսք։ Լավագույն ալմաստները կամ անգույն են, կամ երկնագույն։ Ալմաստը հղկելուց, նիստավորելուց այն դառնում է ադամանդ։ Նիստավորման շնորհիվ ձեռք բերած ուժեղ փայլի եւ գունախաղի համար ադամանդը հայերեն կոչվում է նաեւ շողակը։ Ալմաստ անվանումը ծագել է արաբերեն ալմաս բառից, իսկ ադամանդը հունարեն աննվաճելի բառից։ Այսինքն ավելի պարզասած ադամանդը ալմաստի հղկված տեսակն է։ Այնպես չէ, որ հնում ալմաստը չէին օգտագործում զարդերում, օգտագործում էին այդպես անմշակ վիճակում։ Այն ժամանակներում դա մշակելը ի տարբերություն այլ թանկարժեք քարերի անհնար էր, քանի որ ալմաստը շատ կարծր նյութ է։ Այն իհարկե գեղեցիկ քարչ էր, բայց շողշողուն էր եւ այդիսկ պատճառով օգտագործվում էր։ Բացի դա, այն նաեւ այնքան էլ թանկ չէր։ Ալմաստի հղկում առաջին անգամ հնարավոր է դարձել իրականացնել 15-րդ դարի կեսերին ալմաստի փոշու օգնությամբ։ Գովազդի եւ համագործակցության համար զանգահարել հետեւյալ հեռախոսահամարով 077 787 222։